Ինչպես տեղյակ եք, այդ բնապահպանների անվան տակ ներկայացած շրջանակը բավականին լուրջ նպատակներ հետապնդում այս սադրանքը, բացի նրանից, որ հիմնական նպատակը կայանում է նրանում, որ ճնշում գործադրեն արցախահայության վրա և այն հետևանքները, որոնք առաջացել են այս ճանապարհի արգելափակման պատճառով, ինչպես նշվեց, թե տնտեսության համար, թե կենսագործունեության բոլոր ճյուղերի համար, կարևոր նպատակներից մեկը կայանում էր նաև նրանում, որպեսզի հեղինակազրկեն ռուսական խաղաղապահ զորքերի առաքելությունը տեղում։ Ինչպես մենք հասկանում ենք, տեսնելով, որ այս պայդրությամբ միակ ռուսական խաղապահների ներկայությունն է հանդիսանում կարևորագույն անվտանգության երաշխիքներից մեկը, և ադրբեջանական կողմը հենց շատ լավ գիտակցելով այդ հանգամանքը դնել է սադրանքին, այն որ նման իրավիճակում խաղապահները պետք է գործադրեն բոլոր ջանքերը, որպեսզի ստեղծված իրավիճակը հանգուցալուծվի և նմանատիպ սադրանքներ չկրկնվեն, պետք է նշենք, որ բազմաթիվ այլ գործոններ պետք է հաշվի առնենք, միևնույն ժամանակ մեր բոլոր հանդիպումների ժամանակ խաղապահ ուժերի պատասխանատուների հետ այս բոլոր հարցերը բարձրաձայն